Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Հնչական կոմիտեն ավարտել է Սյունիքի տարածաշրջանային պետական քոլեջի տնօրենի կողմից պաշտոնեական անփութություն, պաշտոնեական կեղծիք կատարելու եւ իրեն վստահված գույքը ապշտակելու դեպքերի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի նախաքննությունը։ Ըստ գործի նյութերի 2014-15 թվականներին Հայաստանից դուրս գտնվող երկու ուսանողի անվան դիմաց նշանակվել են կեղծ գնահատականներ, նշանակվել են ստուգարկներ եւ քննություններ։ Տնօրենը նաեւ տարբեր անձանց ընդունել է որպես վարորդ յուրացրել 9971 լիտր բենզին։ Քրեական վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ ուղարկվել են դատախազին։ Սեպտեմբերի 30-ին ժամը 21-ին քաղաքացուց հաղորդում է ստացվել այն մասին, որ քրոջ նախկին ամուսինը, գտնվելով ոչ ստապ վիճակում, դանակով փորձել է հարձակվել իր վրա, ինչից հետո ինքը խողովակով հարվածներ է հասցրել նրա մարմնի տարբեր հատվածներին, այդ թվում գլխին։ Հաղորդում է ստացվել նաև Արմենիա բժշկական կենտրոնից այն մասին, որ շտապօգնության խումբը Երևանի Կոնդի փողոցի 37 տան մոտից պոլիտրավմա ախտորոշման իրենց մոտ բուժօգնությանը տեղափոխել Երևան քաղաքի բնակիչ 43-ամյա տղամարդու, որը ժամանակ անց գիտակցության չգալով մահացել է։ Քնչական կոմիտեն պարզել է, որ Փեսան եղել է ալկոհոլի ազդեցության տակ, 28-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Քաղաքացին մեկ ամսում պետությանը հասցրել է 11 միլիարդ դրամի վնաս, կազմակերպելով պոկեր տեսակի շահումով խաղեր։ Նա 2021 թվականի հունիսից մինչև հուլիսի 7 ընկած ժամանակահատվածում Սայաթնովա պողոտայում գտնվող ակումբի տարածքի առանձնասենյակում առանց պետական գրանցման և լիցենզիայի իրականացրել է ձեռնարկատիրական գործունեություն։ Դատախազի կողմից ներկայացվել է գույքային հայց 3 մեղադրյալներից պետությանը պատճառված 11 միլիարդ դրամի գույքային վնասը բռնագանձելու պահանջով։ Գյումրու շենքերից մեկում տարօրինակ դեպք է գրանցվել։ Առավոտի տեղեկություններով ոստիկանության կառավարման կենտրոնը ահազանգել 37-ամյա մի տղամարդ, հայտնելով, որ իր տան դուռը թակում են ոստիկանության համազգեստով անձին և թաքնվում։ Քաղաքացին նկատել է իր տան դռան մուտքի առաջ դրած նամակ, որի մեջ գրված է եղել. «Կամ չես ապրելու, կամ կալանավորվելու ես»։ Շիրակի մարզի ոստիկանապետի կողմից նշանակվել է ծառայողական քննություն։ Հոկտեմբերի 1-ին 55-ամյա միկին ոստիկանության Ամասիայի բաժնում տվել է հաղորդում, որ գիշերը 60-ամյա ամուսինը ոգելից խմիչք օգտագործած վիճակում տանը ծակած վիճաբանության ժամանակ ծեծի է ենթարկել իրեն, ձեռքով մի քանի անգամ հարվածել, մարմնի տարբեր մասերին պատճառել վնասվածք, նաև պայուսակից հանել է օդամղի ճատրճանակը, մի քանի անգամ կրակել իր ուղությամբ, հետո էլ բակում 2 անգամ կրակել է օդ։ Ամուսինը ոստիկանության բաժին է ներկայացրել օդամղի ճատրճանակը։ Հոկտեմբերի 1-ի ուշ երեկոյան հիվանդանոցից զանգահարել եւ հայտնել են, որ դանակահարման հետևանքով կոտկային շրջանի ծակած վերք ախտորոշմամբ բուժօգնությանը տեղափոխվել Աբովյան քաղաքի բնակիչ 34-ամյա մի տղամարդ։ Ըստ տեղեկությունների, միջադեպ է եղել Մայրաքաղաքի Աճարյանի փողոցում գտնվող ռեստորանային համալիրում, որտեղից էլ 34-ամյա մատուցողը տեղափոխվել էր հիվանդանոց։ Հետագա միջոցառումներով պարզվեց, որ ռեստորանային համալիրում աշխատանքային հարցերի շուրջ ծակել էր վեճ, որի ընթացքում էր դուժողին խոհանոցային դանակով հարվածել էր մեկ այլ մատուցող։ Դանակահարողը, 17-ամյա մատուցողը ձերբակալվել և տեղափոխվել է Աբովյանի քնչական բաժին։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկի օպերատիվ և անվտանգության ապահովման բաժինների ծառայողները համատեղ չնախատեսված խուզարկություն են իրականացրել հիմնարկի խցերից մեկում։ Սառնարանի դռան վրա առկա կետչուպի պոլիէթիլենային տուփի միջից հայտնաբերվել է 2 բջջային հեռախոս, իսկ խցի սանհանգույցից 4 լիտր տարողությամբ գինուն բնորոշ հոտով ինքնաշեն զանգված։ Սեպտեմբերի 27-ին 4:00 ներքին գործերի նախարարության ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Աբովյան բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կտրած ծակած վերքով բուժօգնության է տեղափոխվել Կամարիս գյուղի բնակիչ 39-ամյա տղամարդ։ Ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողները ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են, որ սեպտեմբերի 26-ի ժամը 23:35-ի սահմաններում Կամարիս գյուղի 4-րդ փողոցի տներից մեկի բակում մի խումբ համագյուղացիների վեճը վերածվել էր ծեծկրտու, որի ընթացքում էլ 18-ամյա երիտասարդը դանակով հարվածել և մարմնական վնասվածքեր պատճառել 39-ամյա համագյուղացուն։ Կոտայքի բաժնի ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում 18-ամյա երիտասարդը ներկայացել է բաժին, ձերբակալվել և ներկայացվել է Աբովյանի քնչական բաժին։ Ձերբակալվել և ոստիկանության Կոտայքի բաժին են տեղափոխվել նաև խուլիգանության 4 մասնակիցները։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։
Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ստացած տվյալն օպերատիվորեն իրացնելով ապօրինի թմրաշրջանառության երկու դեպք են բացահայտել։ Սեպտեմբերի 26-ին իրավապահները Արմավիրի մարզի Արտիմետ գյուղի 68-ամյա մի բնակչի տան զնությամբ հայտնաբերել են կանեփի թփեր և մոտ 250 գրամ կիսաչոր կանեփանման զանգված։ Հաջորդ դեպքում քրեական հետախույզները սեպտեմբերի 27-ին ստուգման նպատակով այցելել են վաղարշապատ քաղաքի 51-ամյա մի բնակչի տուն։ Տնամերձողամասի թթենու վրա նրանք նկատել են դույլերով քողարկված կանեփի բույսեր։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են վաղարշապատի քնչական բաժին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Տեսագրությունում պատկերված անձը որոնվում է նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում նրա ինքնության կամ գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին, խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ և լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական 3-րդ բաժին։ Սեպտեմբերի 26-ին Հերազդան բժշկական կենտրոնից ոստիկանության Կոտայքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոնն ահազանգել էին, որ Հերազդան քաղաքի միկրոշրջան թաղամասի 24 շենքի բնակարաններից մեկը կանչով մեկնած շտապօգնության խումբը խնդրում է ոստիկանների օգնությունը, քանի որ 39-ամյա տանտերը ոչ ադեկվատ է պահում իրեն։ Ռոպեներ անց ստացվել էր հաջորդ հաղորդումը։ Նույն շենքի մոտից շտապօգնության խումբը պարանոցի կտրած ծակած վերքով բուժօգնության էր տեղափոխել Դդմաշեն գյուղի 40-ամյա մի բնակչի։ Նշված հասցեն մեկնել ոստիկանության Հերազդանի բաժնի օպերատիվ խումբը և Կոտայքի մարզի պարեկները։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզվել է, որ միկրոշրջան թաղամասի 24 շենքի բակում վիճաբանություն էր եղել, որի ընթացքում էլ նույն շենքի 39-ամյա բնակիչը դանակով խփել էր հիվանդանոց տեղափոխված 40-ամյա տղամարդուն։ Հրազդան քաղաքի 39-ամյա բնակիչը ձերբակալվել և կազմված փաստաթղթերով հանդերձ ներկայացվել է Կոտայքի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքնությամբ պարզվում են։ Ոստիկանության Արմավիրի մարզային վարչության քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ տվյալներն իրացրին սեպտեմբերի 19-ին։ Ըստ տեղեկությունների Ալաշկերտ գյուղի 48-ամյա մի բնակիչ հողամասում կանեփեր աճեցնում, իսկ տանը կիծոժանդակ շինությունում պահում էր թմրամիջոց։ Ձեռնարկված ստուգողական գործողությունների և օպերատիվ միջոցառումների արդյունքում տվյալները հաստատվեցին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում տղամարդու բնակության հասցեում կատարված զննությամբ հայտնաբերվել են 1700 գրամից ավելի կանեփանման զանգված և 15 գրամից ավելի մարեխուանայով փաթեթներ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են տարածքային քնչական վարչություն։ Քրեական հետախույզները սեպտեմբերի 26-ին ևս ապօրինի թմրաշրջանառության դեպք են բացահայտել։ Իրացնելով օպերատիվ տվյալները, նրանք ստուգողական գործողություններ են կատարել և պարզել, որ Նալբանդյան գյուղի 48-ամյա մի բնակիչ հողամասում կանեփե աճեցնում, իսկ տանը կիծոժանդակ շինությունում պահում է թմրամիջոց և զենքսինամթերք։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում Արմավիրի մարզային վարչության և Արմավիրի բաժնի ոստիկանները զննությամբ հայտնաբերել են կանեփի բույսեր և կանեփանման կիսաչոր զանգվածով արկղ։ Բացատրական աշխատանքի արդյունքում տանտերը թոնրատան տարածքում մատնացույց է արել կանեփանման զանգվածով տարբեր չափերի 8 արկղ, 4 տարա և պոլիեթիլենային 2 տոպրակ, որոնք լցված էին դեղնակարաչամուն զանգվածներով։ Տղամարդը իրավապահներին ներկայացրել է նաև պայթուցիչով նռնակ։ Զննությամբ նշված հասցեում հայտնաբերվել են մոտ 1 կիլոգրամ 465 գրամ մարացված և 24 կիլոգրամ 380 գրամ կիսաչոր կանեփանման զանգվածներ, գլանակներ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են տարածքային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները հերթական օպերատիվ տեղեկություն իրացրին ոստիկանության Էրեբունու բաժնի գործընկերների հետ։ Սեպտեմբերի 12-ին մայրաքաղաքի Ռոսիա առևտրի կենտրոնի մոտ թմրամիջոց ապօրինի ձեռք բերելու, պահելու և իրացնելու կասկածանքով ձերբակալվեցին և Էրեբունու բաժին տեղափոխվեցին Երևանցի 29 և 27 տարեկան տղամարդիկ։ Անձնական խուզարկության մեկի մոտ հայտնաբերվեց լիրիկա տեսակի 4, մյուսի մոտ 8 հապ։
Հաջորդ օրը Երևանի եւ Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնում փաստի արդիվ նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում ոստիկանների օպերատիվ հետախուզական միջոցառումները շարունակվեցին։ Պարզվեց, որ Երևանցի տղամարդկանց հոգեմետ հաբերն իր դեղատնից իրացրել է Երևանի 43-ամյա մի բնակչուհի։ Դատարանի որոշմամբ խուզարկություն կատարվեց անհատ ձեռնարկատիրոջ դեղատանը եւ օժանդակ շինություններում։ Ընդհանուր առմամբ հայտնաբերվեց հոգեմետ 155 հաբ, որոնցից 44-ը զիպ տոպրակներում։ 43-ամյակինը ձերբակալվել, սեպտեմբերի 18-ին կալանավորվել և տեղափոխվել է Աբովյան քրեակատարողական հիմնարկ, նախաքննությունը շարունակվում է։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 61 դեպք։ Անցած մեկ օրում արձանագրվել է 8 պատահար, 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։